շատ սիրելի ժողովուրդ։ Այսօր փառքը դա մասը, որ երկար ճամփորդությունից վերջը դեպի Սուրբ Երկիր և Երուսաղեմ դարձյալ ոսկ է դնում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ այս սքանչելի տան մեջ։ Եվ ուզեմ ասել անկեղծորեն, որ երկիչ մենը երկար կտևի մեր ճամփորդությունները, նաև ինչ որ չափով ձեզ տեսնելու կարոտի զգացում կավաճանում է մեջ։ Եվ երբ վերադառնանք, ուզենք բոլորին տեսնել առողջ, խաղաղ, առանց կորուստի, առանց որևէ մեկին վնաս պատճառված և որևէ մեկը ձեր կյանքից, մեր կյանքից մեկնած։ Բայց Աստծո ճանապարհները մեր կյանքի համար տարբեր են, քան թե մեր ցանկությունները։ Եվ այսօր, երբ ներկա կգտնվենք ձեզ հետ միասին այս աղոթքի մեջ, միևնույն ժամանակ ձեզմե շատերը հոսեն իրենց սիրելիների, հոգիների համար, խաղաղության, կարոտի, նաև բարեկեցության աղոթք ներում։ Մեր կյանքը ուզենք կամ չուզենք պատերազմի դաշտ է։ Մեր ապրածը ճամփորդությունը, կյանքի և մահվան միջև կարծես կռիվ է։ Ինչ որ կպատահել որևէ մարդու, անի կպատահել մեզանից յուրաքանչյուրին։ Այդ ամենը մեր ամեն մեկից, յուրաքանչյուրիս և բոլորիս ճակատագիրն է։ Ճակատագիրը ոչ թե superficial սնահավատ կերպով, այլ մեր ճամփորդության վերջին հանգամանը, destiny-ն ճակատագիրը։ Եվ մենք այսօր, երբ ներկա ենք այս խորհրդին, և ձեզանից շատերը վստահ են այս առավոտ, երբ իրենց տունից դուրս եկան գալու այս Սուրբ Եկեղեցին աղոթքի, զանազան տարբեր զգացումներով եկան։ Ձեզանից անոնք, որոնք այս օրերին հարազատներ դեպի երկնքի արքայություն ճամփորդած են, դեպի Աստծո թագավորություն խրկած են, ձեզանից ոմանք, ովքեր այլևս այդ սիրո և երջանկության, ուրախության առիթ չունենան ֆիզիկապես տեսնելու իրենց հարազատներին։ Եվ այս առումով, երբ տունից դուրս եկաք, վստահ եմ, որ զանազան զգացումներ կային իրենց հանդեպ, տարբեր ապրումներ ունեին, ով գիտի զանազան դեպքեր հիշեցիք և վերհիշեցիք։ Բայց այդ բոլորի մեջ ես կուզեմ, որ ձեր միտքը և սիրտը այս կյանքի և մահվան, այս ճամփորդության մեջ, պատերազմի մեջ, ձեր սիրտը և միտքը լցված չլար կորուստի, ցավի, հուսահատության զգացումներով, այլ ինչպես որ այս խորհրդի մեջ է, լցված լար վերագտնելու, հարության, կյանքի, ապրելու զգացումներով։ Եվ այսօրվա մեր տիրոջ խոսքը ընթերցվածը ճիշտ անոր մասին է, որ մեզի կհիշեցնեն։ Կսե, ովքեր որ ծարավ են, թող որ ինձի կան և խմեն այդ ջուրը։ Եվ անոնք, որոնք ինձի կհավատան, անոնց միջից, սրտից կենդանի ջուրեր դուրս կգան, կյանք դուրս կգան, ոչ թե մահ։ Սա պատկերավոր խոսք է Հիսուսի կողմից ասված։ Անոնք, որոնք ծարավ են, թող ինձի կան և խմեն։ Մեր Տերը անընդհատ կհրավիրեն, մեզ անընդհատ կհրավիրեն։ Եթե խաչելության նշանը կտեսնեք, մեր եկեղեցին աշուշ չունի խաչված Հիսուսի խաչի վրա, կյանք տվող պատկեր ունի, այն ոչ թե խաչված։ Բայց երբ խաչված Հիսուսին կտեսնեք, չարչարված Հիսուսին կտեսնեք,
իր ձեռքերը բացված արյունի կետերով, այդ հավիտենական հրավերը ինձ եւ ձեզ սիրելի ժողովուրդ, հավիտենական կոչում է հրավեր դեպի կյանք, ոչ թե դեպի մահ, հավիտենական պատգամը մեզ իր ձեռքերը բացած եւ կսպասի ամեն մեկիս իր քնչության, գուրգուրանքով, իր սիրով, որի համար իսկ կխաչվի։ Բացված են անում ձեռքերը, հրավերը միշտ օն է, եւ ովքեր որ կարողեն այդ հրավերը, ովքեր կընդունեն դեպի Հիսուս Քրիստոսի ճշմարտությունը իրենց կյանքով եւ գործով, ինչ են որը լավ մեր ապրած կյանքի տեսակը, մեր սխալներով, մեղքերով, իրար հանդեպ ունեցած զանազան վերաբերմունքներով, մեկս մյուսին չհավնելու եւ չսիրելու տրամադրությամբ, ինչ է որը լավ է, այդ հրավերը բաց կմնամ է մեկիս, առաջինը ինձ եւ ապա բոլորին։ Եվ Հիսուս զանազան արեկներով կսեն, կսեն դեպի ինձ եկեք, ովքեր ծալավ եք խմելու համար այդ ջուրը, դեպի ինձ եկեք բոլորը, ովքեր հոգնած եք եւ ծանր բերում եք ձեր ուսերը, ես եմ կենդանի հացը, եկեք դեպի ինձ եւ ճաշակեք այդ հացը, հացի, ջուրի, օգնության, մեր ֆիզիկական կյանքի ճիշտ պատկերներով կխոսի մեզի հետ, վերացական բարդ աստվածաբանական բաներ չսել մեզ հետ, մարդու լեզվով, մեր լեզվով մեզի հետ կխոսի։ Եվ այս է Աստծո մեծությունը, իր հավիտենական բացված հրավերով եւ իր պարզ մարդկային խոսակցությամբ եւ հարաբերությամբ մեզ հետ։ Մի փնտրեք իրեն միշտը, մի փորձեք փիլիսոփայական բարդ բաների մեջ գտնել իրեն, նա մեր մեջ է, մեր կյանքի մեջ, մեր ապրածի մեջ, մեր զգացածի մեջ, մեր իրար նկատմամբ ունեցած անկեղծ սիրո մեջ, մեր մեկս մյուսի հանդեպ ունեցած օգնության եւ բարության մեջ։ Մենք մարդ ենք, տկան մարդիկ ենք, ինչ են որը լավ են պաշտպանում, ինչ ծառայության են որ կոչված ընդան, մենք մարդ ենք, տկար, սխալելով, մեղքելով լեցուն, եւ մեր ճանապարհորդությունը, ինչպես այսօր ձեզանից շատերի հարազատների այլևս ֆիզիկապես այստեղ չլինելը, մեր ճանապարհորդությունը կվկայե մեր անմահության մասին, դեպի մահ երթալու ճանապարհորդությունը, դեպի այս աշխարհը վերջանալու, կարծես թե մեր քայլերը վերջացնելու ճանապարհորդությունը։ Բայց այդ ճամփի վերջը ոչ թե գերեզմանն է, այլ իր հրավերով պատրաստ Հիսուս։ Բայց մեր այլերը կսեն մեզ, որ մինչև այդ վերջը հասնելն է կարևոր, մինչև այդ վերջը հասնելու մեջ փորձիր խոստովանել, զղջալ, ապաշխարել, սիրտդ բացել, փորձիր մարդկային տկար կարողություններով ինչ որ կարող ես պստիկնը օգուտ բերել ամբողջ կյանքին, այլապես հետո երկարև վերջը, այդ հրավերից այնքով անցնելու վերջը, զղջումը, ապաշխարությունը, լացը, կոծը, ոչ մի բան օգուտ չէ, այս կյանքի մեջ լացը դեռ օգուտ, ինչ որ կնես ոս, այն օգուտ, եթե անտարբերես, այդ անտարբերությունը դարձնում ինչ որ իմաստով դեպի ավելի հետաքրքրված դառնում, եթե սիրո բացակայություն ունես սրտիդ մեջ մարդկանց հանդեպ, փորձիր այդ սիրտը փխրեցնել եւ դարձնել սիրո բնակարան, եթե անհավանություն ունես որևէ մեկի նկատմամբ, փորձիր կյանքի մեջ գտնել եւ հավանել այդ մարդկանց, եթե որևէ տեսակի անհամաձայնություն ունես մարդկանց նկատմամբ, փորձիր գտնել այդ անհամաձայնության աղբյուրը եւ հաշվել իրենց հետ, եթե անխաղաղ ես քո կյանքի մեջ եւ զանազան հոգեր, հուշեր, տատասներ, կյանքի ամեն տեսակի պատկերներ մեր այսօրվա բարերով չսեն, գուկան քո միտքը, կյանքը, սիրտը խախտելու, քեզ բաժնելու քո ընտանիքից, քո հարաբերություններից, քո սիրելիներից, քո հարազատներից, ապա փորձիր
հոն ինքդ առաջին հերթին գտնելու քո մեղքը եւ փորձելու այդ անխաղաղությունը վերածել խաղաղության։ Այսօրվա պատգամը մեր տիրոջ հրավերի պատգամը։ Քանի որ մեկ շաբաթ վերջը մեր ամբողջ եկեղեցին պիտի մտնել պարեցողության, ճամփորդության մեջ դեպի Սուրբ Պարություն Սուրբ Զավակ։ Այդ կոչվի բարեկենդան, գաղտին է։ Եվ մեզ կպատրաստ է դիմավորելու հարություն առած Հիսուսին։ Մեզ կպատրաստ է դիմավորելու մեր հավիտենական թագավորին։ Մեզ կպատրաստ է դիմավորելու մեր եղբորը, մեր ընկերոջը, մեր հերոսին։ Ես միշտ կսեմ, մենք եւ ինձ համար դա բարձրագույն նշանակություն ունի իմ կյանքի սկզբունքի եւ փիլիսոփայության համար։ Միշտ կսեմ, մենք գիտենք, թե ինչպես կուգանք այս աշխարհը։ Ամեն մարդ գիտե, որ ինչպես մենք կծնենք, ինչ տեղի կունենանք։ Բայց չենք գիտել, թե ինչու կուգանք այս աշխարհը։ Մենք գիտենք, թե ինչպես կմեկնենք այս աշխարհից։ Շատ պարզ զանազան հանգամանքների ու ձևերի մեջ։ Բայց մենք չենք գիտել, թե ինչու կմեկնենք այս աշխարհից։ Մեզ համար հարցական է մնալը։ Կսենք, լավ, այս ամբողջ կյանքը ապրեցին, ընտանիք ստեղծեցին, գործ ունեցան, չեմ գիտել, հասար բաներ կյանքի մեջ ըրին ձեր գրեցին, ամեն բաներին, զանազան վայրերումներից անցան, ակնաբ ունեցան, frustrations, չգիտեմ, հազար բաներ, ձեռքբերումներ, եւ այլն, եւ այլն, կորուստներ, ամեն ինչ, ամեն մարդու պատմությունն է դա։ Եվ այս ամենն վերջը, այս ամեն ակնաբների եւ նաեւ ուրախությունների վերջը, մեկ է հանգած, պիտի օրն ընկավոր չմոտոս։ Պիտի օրն ընկավ, որ հողի հետ հավասար պիտի լինի։ Ինչ է, ինչու այս ամենը մեզ։ Ինչու մի ընդհանրապես կուկամ աշխարհ, հող կարծներ։ Ինչ կա այս աշխարհին, որ մենք կուկանք այս աշխարհը։ Մեր կամքով կուկան, մեր ցանկությամբ կուկան, մեր ընտրելով կուկան, մեր ընտրելով ու կամքով ու ցանկությամբ չեն կար այս աշխարհը։ Հետևաբար մեր կամքով ու ցանկությամբ ընտրելով էլ պիտի չորոշենք, թե որն սիրենք կամ որն չսիրենք։ Եթե մենք չենք պատճառել մեր այս աշխարհ կանոնը, մենք էլ պիտի պատճառ չլինենք այդ աշխարհի մեջ ավելի շատ ցավ բերելու։ Եթե մենք չենք մեր կամքով որոշել, թե ինչպիսին կուզենք մենք, լավ, այնպես էլ մեր կամքով չենք կարա որոշել, թե ինչպիսի հարաբերություններ պիտի փորձենք հաստատել մեր եսին համապատասխան ուրիշի հետ։ Ուզում որ միտքը շատ հստակ լինի, սիրելի ժողովուրդ։ Ուզում որ մեծ բաներ չեմ ասել։ Շատ բարձ կխոսեմ ուսանող։ Եվ միտքս կհասնի հասկանալը, եւ ուզում որ վստահ լար ոս կանգնած պարտականությունը չէ, որ դեկադան։ Այսինքն ժամը, որ պետք է խոսվի եւ կխոսեն, չէ՞։ Բացարձակ ոչ։ Կխոսեն, որովհետեւ ուզեմ ապրել դա եւ զգալ, եւ ուզեմ տեսնել, որ իմ կյանքից սկսած բոլորիս յուրաքանչյուրի կյանքի մեջ ըստ իմ փոփոխություն կա վերաբերած ամբողջ ընթացքին։ Մեկ վարկյան ձեռքներում մեջ դարձրեք ձեր հայացքը, աչքերը։ Մեկ վարկյան ինձ մի տեսեք, ձեր շուրջը մի տեսեք։ Մեկ վարկյան ամեն մարդու մտածի գոնե անցնող շաբաթվա ընթացքին, այս բոլոր մեկ շաբաթը ինչերի մեջից անցավ, ինչ ունեցավ, ինչ ձեր բերեց, ինչ նույն լսեց, ինչպես ապրեց, ինչ թուղթ է գավել տունը ուրախության, տխրության, իր ընտանիքի մեջ իր զավակների կամ ծնողների հետ ինչեր է դա, ինչ հարաբերություն ունեցավ, արդյոք ձայնը բարձրացուց, ձայնը իջեցուց, արդյոք ձգեց տունը գնաց, արդյոք հիվանդ էր տան մեջ, որ չկրծավ լի ու լի խնամել, արդյոք մանը ձգեց պակաս, որ այդ շաբաթի զավակների կամ հակառակը ծնողներին չտրվեցավ։ Այս բոլոր ապրումները, այս մեկ շաբաթվա, մեկ վարկյան բոլորը ներքին ոգևոր աչքով եւ անալիզով վերլուծելով
Նայեցեք տեսեք թե որքան շատ է մեկ մարդու համար։ Տեսեք թե որքան ծանր է մեկ մարդու համար։ Մենք ապրենք այդպես, գվաս ենք, ընթացքով գերթան, այսինքն աշխիք եւ այլն, ինչ որ բաներ տեղի ունեցան։ Բայց երբ գնանք եւ երբ գնանք, կտեսնենք որ այդ մի քանի օրերը, ժամերը, ապրումները որքան շատ էին մեզ համար։ Ուզենք այդ հոգնությունից դուրս գալ, ուզենք ազատ լինել, ուզենք հրաշալվել, բայց ցավոք չենք կարող։ Երբ շատ օր ունես, մեր կյանքը կշարունակի նույն ձևով, կռնալը լավաց անդրադարձի եւ ավելի քեշ։ Երբեմն կռնալը ավելի լավ։ Բայց ընդհանրապես մարդը քեշ բաները դիտեսնա, քան թե լավերը։ Եվ այս ամենի մեջ է, որ ուզեմ այդ ամեն օրվա, ամեն շաբաթվա, ամեն ամառվա ոս այսօր ուզեմ այդ ոսը ուղղեցես։ Եվ նորեն կսեմ, ոչ պարտականության պատճառով, քավից բացարձակ։ Գիտեմ, որ ոմանք եմ կրնալալ սպասելու խոսքս վերջացնեմ, որովհետև ուրիշ պարտականություններ ունեմ։ Անալ գիտեմ, շատ լավ։ Բայց դա էլ մասը կազմում մեր ընդդացողության։ Եվ մեկ բան առաջին օրվանից մինչև այսօր եւ ասկե վերջը, այն օրը երբ Աստված մեզ հրավիրեց դեպի Սուրբ Խորան ուխտելու եւ ձեռնադրության եւ ծառայության մտնելու, մեկ բան ինձ համար անփոխելիք նման, այն փոխանցել այն Աստվածային սերը, այն մեծ նվերը, որ Աստված իմ եւ ձեր սրտի մեջ դրած է, որ երբեմն փոշիով կպատվի, երբեմն մարդկային հարաբերությունների մեջ կխզվի, երբեմն կքչանա կամ կխամրի, ասենք, կմտնի, այդ սերը միշտ մեր կյանքին ճանապարհ դառնա, այդ սերը միշտ ամեն վարկյան մեզ հիշեցնե, որ մենք չենք որոշել այս աշխարհում, մեզ համար որոշել է Աստված, եւ այդ Աստծո ճանապարհը որոշված, մենք պետք է քայլենք այնպես, ինչպես որ ինքը կուզե, եւ ինքը կհրավիրի ինձ այդ ճիշտը, հովս եկեք, հեռուի փախեք, եկեք ինքով եւ խմեք այդ ջուրեն, որպեսզի ձեր միջից ես կենթանի ջուր դուրս գա։ Այդ ճանապարհը Աստված նախանշել է մեզ համար, ինձ համար, որի համար անսահման հպարտել է ուրախ հայ եկեղեցու ճանապարհով։ Եվ այդ հայ եկեղեցին օդի մեջ, քարերի մեջ բավական չէ, դուք եք այդ եկեղեցին, սիրելի ժողովուրդ։ Ձեզանից ամեն մեկն այն բլոկ այդ եկեղեցու, այն քարը այդ եկեղեցու, ապրող քարը այդ եկեղեցու։ Այդ եկեղեցին չի կարող գոյություն ունենալ առանց ձեր ներկայության։ Չի կարող գոյություն ունենալ ոչ թե ձեր ներկայության պատարագին կարող մասնակցելու միայն, չէ, այլ որպես հավաքական Աստծո ժողովուրդ ապրող։ Չի կարող գոյություն ունենալ առանց մեր զղջումի, առանց մեր խոստովանության, առանց մեր ցավի համար, մեր գործած մեղքի համար արդյունքի եւ լացի։ Չի կարող գոյություն ունենալ։ Միևնույն ժամանակ չի կարող գոյություն ունենալ առանց այն մեծ ուրախության, որ մենք սիրո զինորներ ենք, սիրո զավակներ ենք, սիրո ծնված մարդիկ ենք, մեզ համար մեր հայրը, մեր Աստվածը եկել է եւ այդ ցավը հանձնել է, խաչվել է եւ ձեռքերը բացած կսպասե ամեն մեկի սիրո ներկայության։ Տեսնեմ շատ բան կպատահի կյանքի մեջ, ամեն ինչ, դիտումնավոր կամ unintentional, անմտածված, շատ բան։ Բայց դրան թող պատճառ չդառնան այդ սերը թմրեցնելու, խամրեցնելու, այդ սերը հակառակ էֆեկտի դարձնելու, թող չդառնան դա։ Թող դրանք հակառակ դառնան միջոցներ անընդհատ փնտրելու, անընդհատ փորձելու մարդկանց մեջ ևս տեսնելու իրենց լավ, դրական, սիրո կողմերը, որովհետև Աստված ինձ եւ ձեզ շատ կսիրի։ Աստված մեզ կսիրե ինչպես որ մենք ենք, ինչպիսին որ մենք կանք, բայց Աստված մեզ շատ ավելի կսիրե, որպես որ չմնանք այնպես, ինչպես որ կանք, այլ նրան մեկ քայլ ավելի փոխվող եւ դեպի իրեն գնացող։ Այսօր այս մտածումները խոհելը դուք կան եւ ամեն օր դուք կան, ամեն ժամ դուք կան, մեկ ցանկությամբ այս համայնքի մեջ տեսնելու
ավելի սիրով հավաքված եկեղեցին, ավելի եռանդով հավաքված եկեղեցին, ավելի աղոթող եկեղեցին, ավելի հավատացյալ եկեղեցին, ավելի մարդկային այն հավատականությունը, որ իսկապես կպատկերացնեն, որ այդ եկեղեցին Աստծո տունը ուրիշ բաների համար չէ, այլ մեր սիրո աղբյուր և ուրախության աղբյուր դառնալու։ Այսօր դուք ինչ միտքով որ եկել եք ոս, ես գումարտեմ, որ այստեղից եթե ձեր ոգքերը դուրս դնեք, երկար ավելի սիրով լցված և ավելի ուրախությամբ լցված, որովհետև այսօր Աստծո գրավելը ամեն մեկիս միտքի և սրտի դուրը կսառնա։ Ձեզ գումարտեմ այս 40 օրերի ընթացքում այդ մի քանի օրերը դարձավ պիտի մեկնենք դեպի արևմտյան ափերը մեր փոքրիկ ծուխերին այցելելու Էդմոնտոն, Կալգարի, Վանկուվեր և այդ օրերին ոս պիտի չլան, ես ձեզ կմաղթեմ բարի պահեցողություն, պահեցեք ֆաստինգ, պահեք թե կենդանական, թե կերակրների ներերություն և թե ոգի և մտքի պահեցողություն։ Թող որ այդ 40-50 օրերը դեպի Սուրբ Արություն մեր անդրադարձի ժամանակ դառնան։ Մենք չենք տալիս մեզ, սիրելի ժողովուրդ, մենք մեզ reflection-ի անդրադարձի ժամանակ չենք տալիս։ Եվ այս օրինակն եմ կտամ և վերջնորից համար միշտ այսպես հետաքրքիր բան է եղած։ Երբ պատկերացրեք, որ մարդ երբ ճամփորդ է, գործի կերտական և այլ դուրս կուկակում են և անընդհատ ինքը առանց անգաղի բասերի մեջ ստեղ, կամ մետրոն ստեղ, կամ մեքենան ստեղ, անընդհատ երթա և կենալու ժամանակ չունենալ մեկ բարդի մտածելու թե ժամ քանիսի պիտի կար, ժամ այսինչի ինչ պիտի լիներ, ինչ պիտի լա իր գործի տեղը, ինչ պլաններ ունի առաջիկային, վարկյան չունենալ կենալու, կպատկերացնեք որ կան խենդիպես կլար մարդու կյանքը, անընդհատ երթալու մեջ, անընդհատ, բայց դադար չունենալ։ Մեկ վարկյան դադար չունենալ կենալու և մտածելու որ ինչ կենեն ինքը, հանդիպման կերթը ինչու կերթը, ինչ ունի սելի և այլն։ Անպատրաստ անիմաստ մարդ կլար մարդը, բացի հոգնությունից ուրիշ բան չի մնա իր կյանքի մեջ։ Եվ մեր հոգևոր կյանքն է այդ դադարի և reflection-ի ժամանակը։ Հետևաբար այս 40-50 օրերը ես կմաղթեմ, որ ձեզ համար ևս, մեզ համար ևս, բոլորիս համար ըլլա դադարի և մտածումի reflection-ի ժամանակը, ըլլա դեպի Սուրբ Հարություն, իսկապես դեպի Քրիստոսի Հարությունը տոնելու ցանկություն ունեցած ժամանակը։ Եվ եթե մենք մեր մեջ չսպանենք Ադամին, մարդուն, մեղավոր մարդուն, մենք երբեք չենք կարող գտնել արդար և հարություն առած Քրիստոսին, որքան է, որ ջերմեռանդության, Սուրբ Հարության տոնի մեջ ներկա կլանք որևէ արարողության և պատարագի։ Հետևաբար ես կխնդրեմ ձեզ, կհրավիրեմ ձեզ, որպես այդ ճամփորդությունը մեծ պարտի շրջանին ըլլա իսկապես Աստծուն ընտրելու հրավերի ճամփորդություն։ Ալլա մեր քայլերը ուղղված դեպի Հարության Հիսուս, Ալլա մեր քայլերը ուղղված մի քիչ ավելի սիրո մեջ մեծանալու ցանկություն։ Եվ Աստված Տող բոլորի սրտերը խաղաղության մեջ պահե, բոլոր նրանք, ովքեր այսօր իրենց ննջեցյալներին կփնտրեն այս աղոթքի միջոցով, Թող որ իսկապես բաժանումի ցավը կարոտը չունենան իրենց մեջ, այլ միշտ հիշեն, որ մենք հրավիրված ենք մեծ ողնախնդության Աստծո թագավորության մեջ, բայց այս երկրի վրա մեր քայլերը, մեր ցանկությունները, մեր գործերը և մեր սրտերը պետք է որ մաքրած և սիրով լցված լինեն։ Աստված օգնի ձեզ և խաղաղություն ձեր բոլորի տներին, շեներին և ոգիներին։